Սիրելի հայրենակիցներ, նախորդ երկու ելույթները, Ասպրամը և Աշոտը, շեշտեցին, որ այս ընտրությունները ամենաճակատագրականն են, որը երբևէ Հայաստանի Հանրապետությունը ունեցել է իր 31 տարվա գոյության ընթացքում, խոսքս երրորդ Հանրապետության մասին է. Նախ ուզում եմ բոլորս ամենալուրջ ըմբռնումով մոտենանք այս հարցին։ Ի տարբերություն ամբոխավարների ես խնդրում եմ ձեզ ամենայն լրջությամբ դուք ձեր հարազատները մոտենաք և վստահ լինեք, որ ձեր որոշումից է կախված Հայաստանի գոյության և չգոյության հարցը։ Ի տարբերություն մեր ընդդիմախոսների, մենք ներկայանում ենք ձեզ մեր անցյալով, մեր աշխատանքներով, մեր նկարագրով, մեր անցած ճանապարով, մեր զողողություններով։ Մեր ընդդիմախոսները չունեն թվարկածս որևէ մեկ արժանիք։ Մենք հավատացինք նրանց ինչ-որ մի պա, պետության ղեկը հանձնեցինք բախտախնդիրներին, ում ժողովուրդը 70% քվետվեց, բայց 3 տարիների ընթացքում նրանք այդ վստահության քվեն, մսխեցին վհուկների որսի վրա, վհուկների վենդետաների վրա ուղեցին իրենց ջանքերը, որովհետև նրանք այլ բան չեն կարողանել ժողովրդին զբաղեցնելու համար։ Ինչպես մենք տեսանք իրենց վենդետաները ինչով ավարտվեցին, ահավասիկ համար գոյություն չունեն։ Որպեսզի մեր ժողովուրդը ճիշտ հասկանա, ոչ թե իրենց սատարողները մեզ համար գոյություն չունեն, նրանք մեր քույրերն ու եղբայրներն են, նրանք Հայաստանի Հանրապետությանը բանակին զինվորներ տվող մարդիկ են, մենք նրանց բոլորին հարգում և սիրում ենք, ուղղակի ժամանակավոր նրանք մոլորության մեջ են։ Կառավարման այսպիսի համակարգով, վենդետաներով առաջնորդվող ապիկարների իշխանությունը բերեց հանգեցրեց պատերազմի, պատերազմի ընթացքում միայն մեկ օրինակ բերեմ, ինչ է նշանակում դրա տիկինը պետք է գնա գեներալների գլխին կանտրոլ նստի բունկերում, այդտեղից սկսվեցին մեր ձախորդությունները, և այսօր ինքը օձոնում բարբաջում էր, որ Շուշին ովքեր են հանձնել, քանի կար մի ժամանակ առաջ ասում էր թիվ մեկ պատասխանատուն ես եմ, բայց մեղավորը ես չեմ, ինչ-որ ձեզ կապիկություններ էր անում, իսկ այսօր արդեն օձունում հայտարարեց, որ նույնիսկ թիվ մեկ պատասխանատուն ինքը չի, այսպիսի պատասխանատությամբ խուսափելով նա չի կարող մեր երկիրը հանել այս խորը ճգնաժամից, այն անդունդի մեջ, որի մեջ հայտնվել ենք մենք։ Սիրելի հայրենակիցներ, մենք գործ ունենք, ես չեմ ուզում իմ խոսքը կառուցել նրա ասասներին հակադարձելով, բայց խոսքը սուղում եմ մեր ժողովրդի այն հատվածին, ովքեր դեռևս իրենց հույսը կապում են դրան նմանների հետ, ովքեր սուտասան են, մինչև այսօր շարունակում են խապել սեփական ժողովրդին, այն աստիճան պոպուլիստ են, որ օրակարգ է բերել իր սեփական որդուն Ալիևին հանձնելու գաղափարը և նրանց ապահարողներ կան ցավոք սրտի։ Երկու տարբերակ կա, մեկը գիտի, որ Ալիևը երբեք չի համաձայնվելու սովորական մի երեխայի
Երեխայի անմեղ սունակ վերցնել փոխանակման համար, իմանալով հանդերձ գնում է այդ քայլին, եւ երկրորդը գուցե նա գիտի, որ իր որդին այնտեղ թագավորական պայմաններ է վայելելու. İşhanutyunə amen gnov pahelə vəçarum enk menk aşxari çgərvats orenkneri meç e petutyun unetsoghnerə petakan mşakuyt petakan patmutyun unetsoghnerə hstak giten vor partvats ghekavarə petkə herrana rope arach ayn depkerə vorə vor çen herratsel işhanutyunits Ժողովրդին քցել են եւ պետությանը ավելի դաժան եւ ծանր վիճակների մեջ այն վիճակի մեջ ինչ որ հիմա մենք ունենք Սիրելի հայրենակիցներ ավարտելով ելույթս ուզում եմ նշված վրեժխնդրության կադրային ժարթի մասին է խոսում Թալինում առանց ամաչելու Չեմ ուզում բառը արտաբերել, որ չփխծեմ ես հրապարակը։ Ասում է, որ գանկ իշխանության հետևյալն ենք անելու, վենդետա է լինելու, վրեժխնդրություն է լինելու, կադրային ջարդ է լինելու։ Տո այ խղճուկ, կադր ունես դու, որ կադրային ջարդ ունես, ուզում ես ես երկիրը լրիվ կործանես, այ բախտախնդիր ծաղրացու։ Վենդետայի պայմաններում ոչ մի ներդրում չի լինելու Հայաստանի Հանրապետությունում։ Վրեժխնդրության մտնոլորտի մեջ նորմալ ստեղծագործող մարդը չի կարող ապրել եւ արարել։ Ռոպե առաջ պետք է քշենք այս չարիքի իշխանությունը։ Ինչով ենք մենք ներկայանում ձեզ։ Խոսքիս մեջ ասեցի, մեր անցած ճանապարհով մեր կենսագրությամբ մեր զողողություններով որ դրված է ձեր աչքի առաջ եւ վերջապես 24 համար հունիսի 20 մենք հայ ժողովրդի առաջ ներկայանում ենք արցախցի ուժեղ առաջնորդով ներկայանում ենք համահայկական հզոր կառույց Հայ հեղափոխական դաշնակցությունով ներկայանում ենք ձեր առաջ պարտություն կերտած Լեռնահայաստանի կառավարության հետևորդ սյունեցիներով Ծաբարությունները կլինեն այն ժամանակ երբ որ մենք կհոգանք մեր 5000 զոհերի զավակների մասին Կապահովենք իրենց արժանապատիվ եւ ապահով Հայաստան 10000-ից ավել հաշմանդամների մասին երբ որ նրանց մենք հստակ աշխատանքով կապահովենք որ տան հայր լինելով ոդքերի զուրկ լինի բայց կարողանա վաստակել եւ հպարտ կանգնել իր երեխաների առաջ դեպի ուժեղ Հայաստան Եվ որպես բժիշտ պետք է ավարտեմ դեպի համերաշխ Հայաստան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն